Իսկ ChatGPT-ից առաջ AI կար։ Ոնց չկար։ Ներկայացնում եմ 5 խնդիր, որ AI-ը լուծել էր մինչև այսքան հայտնի դառնալը։ Առաջին՝ մարդու դեմքի ճանաչում։ Facebook-ի հին օգտատերը դեռ կհիշեն իրենց զարմանքը, երբ համակարգը առաջին անգամ ճանաչեց իրենց ու իրենց ընկերների դեմքերը և ավտոմատ թեգ արեց։ Երկրորդը՝ ինքնավար մեքենաներ։ 2010-ականներից Tesla-ն ու Google-ը սկսել էին ինքնավար մեքենաներ պատրաստել, որոնք շատ տեղերում հիմա արդեն սովորական են դարձել։ Երրորդը՝ տեղին առաջարկներ։ Այսօր էլ չենք զարմանում, թե ինչ թեմայի մեջ վիդեոներ է առաջարկում YouTube-ը, կամ ինչքան տրամադրության համապատասխան երգ է բերում Spotify-ը։ AI-ն է աշխատում։ Չորրորդը՝ խելացի խաղեր։ 2016-ին DeepMind ընկերության AlphaGo մոդելը Go խաղում հաղթեց աշխարհի թոփ խաղացողներից մեկին։ Սա AI մարդ դիմակայությունում արհեստականի առաջին մեծ հաղթանակն էր նման կոմպլեքս ու բարդ խաղում։ Եվ վերջինը՝ աղմուկի չեզոքացում։ Մինչև ChatGPT-ն նույնիսկ Հայաստանում այնքան AI կար, որ տեղական Krisp ընկերությունը AI միջոցով աղմուկի չեզոքացման գործիք էր ստեղծել ու այդ գաղափարով ներգրավել շուրջ 14 միլիոն դոլար։